Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր շատ հետաքրքիր թեմայի մասին ենք խոսում։ Խոսում ենք ինչպես կորցնեք ավելորդ կիլոգրամները եւ կարողանաք պահպանել այդ նորմալ քաշը, որին եկել եք։ Կարողանաք պահպանել այդ բարեկազմ արտաքին տեսքը եւ իհարկե առողջությունը։ Ես հոլովակի ընթացքում 5 պարզ կանոններ եմ նշելու, որոնց հետևելով շատ-շատ կօգնեք ձեր քաշի այդ ավելորդ կիլոգրամները կորցնելուն։ Բայց մինչև բուն կանոնները անցնելը, ուզում եմ միասին հասկանանք, արդյոք դուք կարիք ունեք նիհարելու հարգելիներս, որովհետև մենք բոլորս նիհար ասածը սենց ավելի էսթետիկ, այդ նիհարգեր, շատ նիհար, այդ հասկացություններին ավելի էսթետիկ նշանակություն ենք տալիս, այսինքն դա որքանով է գեղեցիկ, որքանով է հաճելի, որքանով է սեքսուալ եւ այլն եւ այլն, այսինքն տարբեր մարդիկ տարբեր գնահատականներ են տալիս այդ արտաքինին, հա, կիլոգրամների հետ կապված։ Բայց բժշկության տեսանկյունից հարգելիներս, նորմալ քաշը դա առողջություն է եւ կանխարգելում է բազմաթիվ հիվանդություններ։ Էլ չեմ ասում, որ ինքը հենց ճարպակալում է եւս հենց հիվանդություն է եւ ունի իր առանցին կոդը որպես հիվանդություն, հիվանդությունների միջազգային դասակարգման այդ ցանկում։ Որպեսզի հասկանանք մեր մարմնի զանգվածի ցուցանիշը նորմալ է թե չէ, մենք պարզապես մեր քաշը կիլոգրամներով պետքա բաժանենք հասակի քառակուսը, հասակը մետրերով արտահայտված քառակուսուն։ Որպեսզի բանաձևը ձեզ ավելի հեշտ տրվի, կարող եք լինքով անցնել իմ կայք, կփակցնեմ նկարագրություններ, մեկնաբանություններ բաժնում, այնտեղ գրած է մարմնի զանգվածի ցուցանիշի հաշվար, կլիկ արեք, բանաձևում տեղադրեք պարզապես ձեր քաշը կիլոգրամներով եւ հասակը մետրերով ժողովուրդ, օրինակ 1.65, հա, կամ 1.52, 1.83, օրինակ, հա, այսինքն մետրերով, ու բանաձևը այնտեղ տալիս եք հաշվարկ կոճակ, բանաձևը ձեզ կասի, դուք ունեք մարմնի ինչպիսի զանգվածի ցուցանիշ եւ իդեալական միջակայքը մարմնի ձեր հասակին համապատասխան քաշը, միջակայքը քաշի որքան պետքա լինի։ Անցեք, անցեք, սպասում եմ, բայց հետո կվերադառնաք նորից հոլովակեն, շատ հետաքրքիրը։ Ուրեմն հարգելիներս, կանոն համար առաջին, որպեսզի մենք կարողանանք ռացիոնալ, ճիշտ, առող ձևով իջեցնել քաշը, անհրաժեշտ է ռեժիմ։ Միշտ ձեզ ասել եմ եւ միշտ կրկնելու եմ, որովհետեւ ռեժիմը ճիշտ սննդընդունման, ռացիոնալ սննդընդունման կարևոր կետերից է, կարևոր չափանիշներից է։ Ինչու է անհրաժեշտ ռեժիմ, հարգելիներս, ռեժիմը դա այն կարևոր գործոնն է սննդընդունման մեջ, որը պայմանավորում է մեզ մոտ կարծես թե պայմանական ռեֆլեքս, այսինքն գալիս է սննդընդունման ժամը եւ մեր ստամոք ֆարքային տրակտը համապատասխանաբար պատրաստվում է սննդընդունմանը, արտազատում է որոշակի ферմենտներ, որոշակի ստամոքսահյութ, հա, տարբեր այնտեղ նյութեր, չմանրանամ, որոնք մասնակցում են մեր մարսողությանը, սա շատ կարևոր է, եւ ռեժիմը թույլ է տալիս, որպիսի կանխատեսելի դարձնենք մենք այդ սննդընդունման հասկացությունը, որը հոգեկանի համար շատ որոշակի է, եւ մենք տագնապի մեջ չենք ընկնում, հա, ահա ինչ ուտենք, երբ ուտենք, ոնց ուտենք։ Երբ մենք ունենք ռեժիմ, կազմած գրաֆիկ սննդընդունման, այսինքն որ ժամերին ենք սնվելու եւ մոտավոր գիտենք այդ ժամերին ինչ ենք ուտելու, մենք հանգիստ ենք, հոգեկանը հանգիստ է, որովհետեւ որոշակի է իր համար սպասվելիք սննդընդունումները, լավ։ Սա շատ կարևոր է, անպայման կազմեք որոշակի սննդընդունման ռեժիմ։ Հիմա կախված նրանից, քանի անգամ կլինի սննդընդունումը, իհարկե այնտեղ երեխաների մոտ մի քիչ ուրիշ, մեծահասակների մոտ մի քիչ ուրիշ, բայց եթե խոսքը քաշի իջեցման մասին է, հարգելիներս, ես ձեզ առաջարկում եմ սնվել օրը 3 անգամ, ոչ ավել։ Շատ-շատ կարևոր չափանիշ, 3 անգամ։ Իհարկե իմ կազմած քաշի իջեցման սննդակարգում իմիջայլոց ովքեր որ ուզում են պատրաստի, այ տեսեք, պատրաստի ճաշացանք նիհարելու եւ քաշը պահպանելու առողջ ամենակարևորը կազմած բժշկի կողմից, ես գիտեք կազմել եմ քաշի իջեցման սննդակարգ
եւ ունիվերսալ տարբերակը, որը գրեթե բոլոր նույնիսկ ուղեկցող հիվանդություններ ունեցող մարդկանց համար է, սննդակարգի միջոցով հարգելիներես, բացի այն, որ շատ ցուցանիշներ կկարգավորվեն, հա, բավականին գլյուկոզան արյան մեջ քիչնի, ովքեր որ ունեն պրոբլեմ խոլեստերինի քանակությունը, ընդհանրապես ճարպային փոխանակությունը կկարգավորվի, այդ թվում նաեւ դա իհարկե շատ լավ կզգաք ճնշումը որոշակի թվերով քիչնի, բացի դա նաև այդ ձևով սնվեք ու սովորեք այդ ձևով սնվել հետագայում, դուք սովորում եք ռացիոնալ սնվել, այսինքն ճիշտ, այսինքն այնպես, ինչպես առաջարկվում է, ինչպես առաջարկվում է բժիշկների կողմից, այսպես ասած, ոչ թե ինչ որ դետոքս, մետոքս, հենց արեք, նենց արեք, խմեք, մի կերեք, այս ինչից հետո սահմանափակում է, դες բաներ չկա ժողովուրդ, որովհետև առողջ սննդակարգը ռացիոնալ, ճիշտ ասել է բժշկության տեսանկյունից, ռացիոնալ սննդակարգը չի ենթադրում սահմանափակումներ, այլ ռացիոնալ սննդակարգի մեջ պարզապես գտնվում են բոլոր այն մթերքները, որոնք բժշկության տեսանկյունից համարվում են ճիշտ, առողջ, օգտակար, եւ իմ սննդակարգը հենց այդպիսին է, չեք սովածանա, բայց կալորիաների որոշակի, շատ մեծ չէ, որոշակի դեֆիցիտի շնորհիվ շաբաթների ընթացքում կկորցնեք բավականին հեշտ կիլոգրամներ, ու ամենակարևորը ժողովուրդ, այնտեղ այնպիսի խորհուրդներ, այնպիսի քայլեր են գրված, որը պահպանելով դուք էլ չեք վերադառնա 5 քաշին, հասկանում եք, այս է շատ կարևոր, նաև այդ սննդակարգի միջոցով սովորում եք ճիշտ սնվել եւ սովորում եք ընտրել մթերքներ ինքնուրույն։ Իմիջայլոց ասեմ, որ մարտի 8-ի կապակցությամբ մենք մինչև մարտի 8-ը սննդակարգի վրա 50% զեղ չենք արել, պատկերացնում եք, դա ինչքան մեծ է, ժողովուրդ, 50%, այնպես որ բաց մի թողեք այս հնարավորությունը, այնտեղ շատ-շատ մաչելի է լինում սննդակարգը, անցեք կայք sonahayrapetyan.am, լինքը նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում տեղադրված է, գրված է հենց, հա, սննդակարգ, այնտեղ ինչ-որ տողում կգտնեք եւ իր հաջորդ լինքը կլիկ արեք եւ գնացեք կայք, թերթեք կգտնեք քաշիչեցման սննդակարգ։ Ուրեմն, սննդակարգի մասին, եթե ուզում եք ինֆորմացիա զուտ ձեռք բերման տեխնիկական հարցերով, կարող եք կապ հաստատել իմ գործընկերոջ հետ, եթե չեք կարողանում անմիջապես դուք հա գնում իրականացնել, իմ գործընկերը ձեզ կօգնի։ Եվ անցնենք առաջ հարգելիներս, ուրեմն կանոն համար երկրորդ, շատ ցանկալի է, որպեսզի այդ ռեժիմների արանքում, այսինքն կերակ առավոտը, ցերեկը եւ երեկոյան, բացառապես ոչ մի միջուտես չունենաք, սա ինքնուրույն սննդակարգերի մասին է խոսքը, այսինքն այն սննդակարգերը, որոնք դուք ինքնուրույն եք ասում, միջուտեսներ պետք չեն, որովհետև դուք լիարժեք, ովքեր որ իմ սննդակարգից դեռ չեն օգտվել, չգիտեն թե միջուտեսները ինչպես են կազմվում, որպեսզի քաշի վրա չանդրադառնա։ Այնպես որ 3 անգամի արանքներում ոչինչ մի կերեք, հարգելիներ, սուրճը կոնֆետի հետ դա եւս միջուտես է համարվում, լավ, բայց դատարկ սուրճը չէ, որովհետեւ սուրճը գրեթե կալորիաներ չունի, իհարկե չափի մեջ ժողովուրդ սուրճը։ Հաջորդ կետով հարգելիներս, ուրեմն յուրաքանչյուր սննդընդունման ժամանակ ապսեի կեսը ամենակիչը պետք է լինի բանջարեղեն։ Սա ինչու, որովհետև բանջարեղենը նախ մեծ քանակությամբ բջանյութի պարունակության շնորհիվ, բացի այն, որ կարգավորում է եւ նորմալ է պահում մեր աղիների միկրոֆլորան, նաեւ կարգավորում է ճարպային փոխանակությունը, նաեւ ածխաջրատային փոխանակությունը, մի խոսքով բջանյութը մեզ անհրաժեշտ է օդի ու ջրի պես, եթե մենք ուզում ենք նիհարենք կամ հատկապես պահպանենք քաշը։ Ուրեմն ապսեի կեսը հում բանջարեղեն եւ կարող եք նաեւ արմատապտուղներ, ասենք գազար, այնտեղ բողկ, ինչ ունենք, բազուկ, նաեւ արմատապտուղներից բոլոկինա, չէ՞։ Այ իրանք կարող եք էլի մեծ քանակությամբ կիրառել այդ ապսեի մեջ կեսը, հա։ Եվ յուրաքանչյուր սննդընդունման ժամանակ դրանք եթե տարբեր լինեն, այդպիսով դուք օրվա ընթացքում գրեթե բոլոր վիտամինները ու միկրոէլեմենտները կընդունեք, հա, կանցնեն դրանք օրգանիզմ, եւ մեզ անհրաժեշտ չի լինի հավելյալ ինչ-որ հաբերի ձևով վիտամիններ եւ միկրոէլեմենտներ ընդունել, խմել, լավ։ Սա այսպես։ Հաջորդ կարևոր կետը, հարգելիներս, անպայման կենսակերպի մեջ ընդգրկում ենք որոշակի ֆիզիկական ակտիվություն, ֆիզկուլտ, ժողովուրդ, ֆիզիկական ակտիվություն, տեսեք, բժշկության տեսանկյունից
Ուժային վարժությունները այդքան շատ չեն ողջունվում, ինչ ճիշտն է, ճիշտն է, հիմնականում խորհուրդ է տրվում ատլետիկ սպորտաձևեր, վազք, լող, արագ քայլք, հեծանվավազք, իհարկե հեծանվավազքը մի քիչ էլի վերապահումով եմ ասում, որովհետև հիմնականում ստորի վերջույթներն է աշխատացնում, բայց էլի, եթե սիրում եք, ընդգրկեք, եւ նաեւ նվազագույնը, որ կարող եք անել, գոնե օրը 30-ից 40 րոպե քայլեք։ Սա հատկապես վերաբերում է այն մարդկանց, ովքեր ունեն հիվանդություններ, դժվարանում են որոշակի ֆիզիկական ակտիվ ինչ-որ վարժություններ անեն, գոնե քայլեք օրը 30 րոպե։ Եթե անընդհատ էլ չի ստացվում քայլը, գոնե ընդհատումներով եւ հանգստով, հա, այսինքն քայլեցիք մի քիչ, հանգստանում եք, հետո նորից շարունակում եք քայլքը, օրը 30-40 րոպե պարտադիր քայլել։ Այս ամենաքիչն է, որ կարող եք անել։ Իսկ եթե կարող եք ձեզ թույլ տալ ինչ-որ ֆիթնես վարժություններ, ինչ-որ սրահներ սպորտահաճախել եւ այլն, իդեալական կլինի ուղղակի։ Այնպես որ ֆիզիկական ակտիվությունը պարտադիր պայման է, ընդգրկում ենք, որպեսզի արյունը լավ շրջանառի, տրամադրությունը լինի բարձր, կարողանանք համապատասխան ճիշտ ձևով կազմակերպենք սննդակարգը եւ ամուր պահենք մկանների տոնուսը ու այդ թվում նաեւ հալեցնենք ճարպերը, լավ։ Այնպես որ չենք մոռանում այս կետի մասին։ Եվ 5-րդ կարևորագույն կետը, հարգելիներս, որպիսի մենք կարողանանք իջեցնել քաշը ու հատկապես որպիսի կարողանանք պահպանել քաշը, ուշադրություն։ Պետք է առողջ պահենք էմոցիոնալ ոլորտը։ Ինչու է սա կարևոր? Որովհետև դեպրեսիաները, տագնապային խանգարումները, այնտեղ տարբեր ենթակետեր եւ դիագնոզներ կան, ես այսպես ընդհանրացված ձևով եմ ասում, անպայման կպնում են բազալ պահանջմունքներին, սննդին, քնին, սեռական ակտիվությանը եւ այլն։ Մարդ կարող է դեպրեսիայի ժամանակ սկսում է շատ ուտել ու խաթարվում է լրիվ սննդային վարքը նույն շատակերության ձևով, մարդ կա դեպրեսիայի ժամանակ լիարժեք ախորժակի կորուստ ունենում։ Եվ այստեղ շատ կարևոր է, ովքեր որ ինձ հետևում են կհիշեն, որ ես միշտ ասում եմ, ժողովուրդ, եկեք տարբերենք ախորժակը սովի զգացումից։ Ախորժակը այդ են, ոնց ասեմ, այն կիրքն է, որով որ մենք վերաբերվում ենք սննդընդունմանը, հասկանում եք, ու սա կարա սովի զգացման հետ կապ չունենա։ Իսկ սովի զգացումը ֆիզիկական ֆիզիոլոգական այն պահանջն է, ու ֆիզիկապես ենք դա մենք զգում։ Եվ ծախսել ենք էներգիա, արյան մեջ իջել են գլյուկոզան, ամինաթթուները, ճարպաթթուները եւ այլ միկրոնուտրիենտները եւս, ու օրգանիզմը կարիք ունի այդ ռեսուրսները վերականգնելու։ Այդ ժամանակ սիգնալ է ուղարկում, հազանշան է ուղարկում գլխուղեղ, ու դուք ունենում եք սովի զգացում, որ ահա ժամանակն է սնվելու, այսպես ասած։ Այ վերը նշած կետը, ռեժիմը օգնում է, որպեսզի այս գործողությունները, այս ռեֆլեքսները ավելի կանխատեսելի ընթանան, հա, ավել իրանց ժամին ընթանան, ասես ասած, որպեսզի այդ ընդհատումները սննդի ընդունումների արանքում չունենա։ Եվ շատ կարևոր է, այո, հարգելիներս, մաքուր պահել էմոցիոնալ ոլորտը, այսինքն եթե դուք նկատում եք, անպայման ձեզ հարց տվեք, դուք ուտում եք ինչու՞, տխուր եք, տագնապային եք, լարված եք, զայրացած եք, ինչու եք դուք ուտում ավելի շատ, քան պետք է ուտեիք, ինչու եք ուտում սննդընդունումների արանքում, ինչի եք այդ քաղցրը ուտում, անպայման ձեզ հարց տվեք։ Եթե ձեր պատասխանը այն վերոնշյալներից է, տխուր եմ, նյարդային եմ, լարված եմ, տագնապում եմ եւ այլն եւ այլն, ինչ որ բացական էմոցիաներ են պատասխանները, ապա հարգելիներս, այս դեպքում ձեզ կառաջարկեմ անպայման խորհրդակցել հոգեթերապևտի հետ, կարող եք կապ հաստատել նաեւ իմ հետ, գիտեք, որ ես համապատասխան հոգեթերապևտիկ աշխատանք եմ տանում, ովքեր որ ցանկանում են սննդային նաև վարքի խանգարումների հետ կապված, միջառոս լինքը կփակցնեմ, ու լինքը չէ, հեռախոսահամարը կփակցնեմ այստեղ, ովքեր որ ցանկանում են ինձ հետ կապ հաստատել հոգեթերապևտիկ սեանսների համար, արտերկրից WhatsApp-ի խնդրում եմ, արտերկրի իմ սիրելի հայրենակիցների հետ մենք շատ լավ օնլայն աշխատում ենք, իսկ ովքեր Հայաստանում են ապրում, խնդրեմ համեցեք կլինիկա։ Ուրեմն, ինչ վերաբերվում է հոգեկան ոլորտին,
Շատ կարևոր է, այո, այս հարցերը շատ կերժորդ, էմոցիոնալ խնդիրներ, դուք միգուցե ունեք միջանձնային ինչ-որ հարցեր, պրոբլեմներ ամուսնու, երեխայի, ծնողների, աշխատանքի վարում, կոլեգայի հետ, միգուցե չգիտեմ, քրնորոջ եղբոր, միջանձնային ինչ-որ պրոբլեմներ կարող է առաջացնել այդ դեպրեսիվ տրամադրությունը եւ համապատասխան սննդային վարկը։ Իմիջայլոց հարգելներս, ովքեր որ չեն ցանկանում հոգեթերապևտի այցելել, որոշակի խորհուրդ անձնապես հոգեթերապևտից, կարող են ձեռք բերել իմ ինքդ քեզ հոգեթերապևտ օրագիրը 30 օրյա, որտեղ որ յուրաքանչյուր օր հոգեթերապևտիկ վարժություն է տրված, որի միջոցով դուք կճանաչեք ինքներդ ձեզ, կճանաչեք նաև այլ մարդկանց, կհասկանաք ձեր հարաբերությունները միջանձնային, կհասկանաք ձեր ցանկությունները, այնտեղ վարժություններ կան, որոնք որ հնարավորություն են տալիս սովորել ճիշտ հանգստանալ, ճիշտ կազմակերպել մտքերը, ճիշտ հասկանալ մտքերը, դնել ճիշտ նպատակներ, եւ այսպիսով ինքնաճանաչումը բերում է տագնապի աստիճանի իջեցմանը, որը որ կարող է ձեր կյանքի բազմաթիվ ոլորտներում հաջողություններ բերել, եթե տագնապը իջնի։ Լավ, այդ թվում նաև ծննդային վարքի խանգարման մեջ իհարկե։ Այնպես որ կարող եք օգտվել, այ նույն լինքով կարող եք անցնել կամ այնտեղ առանցին լինք կփակցնենք նկարագրություններ կամ մեկնաբանություններ բաժնում ինջալոց ինքդ քեզ հոգեթերապևտի օրագրի, հոգեբանական օրագրի վրա եւս զեղ չէ, մինչեւ մարտի 8-ը, այնպես որ շտապեք։ Ինջալոց շատ մաչելի է գինը, ինքը հզոր աշխատանք է ինքներդ ձեզ հետ։ Անկեղծ եմ ասում, ես այնքան շատ եմ աշխատել, մանրակրկիտ աշխատել եմ այս օրագրի վրա, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով չեն կարող հենց թույլ տալ իրենց հոգեթերապևտի հետ խորհրդատվություն, գոնե այս օրագիրը ունենան, որպեսզի կարողանան իրենց հոգեկան, հա, վիճակը, հոգեբանական վիճակը բարելավել։ Այսպես հարգելիներս, իսկ դուք անպայման լայքեք, բաժանորդագրվեք, որովհետև շատ հետաքրքիր հոլովակներ են դեռ լինելու, գրեք ձեր հարցերը, եթե կունենաք ինչ-որ տեխնիկական հարցեր, ինչպես ասեցի, դիմեք իմ գործընկերոջը, նա ձեզ կուկնի կայքի հետ կապված, գնման հետ կապված, եւ բաժանորդագրվեք նաեւ իմ ինստագրամյան ալիքին, որովհետև այնտեղ ես նաեւ սթորիներ եմ անում, կարող եք հետևել նաեւ, այդքան շատ չէ ժամանակ, այդքան չունեմ, բայց գրեթե ամեն օր սթորի անում եմ եւ ձեզ ցույց եմ տալիս, ես որտեղ եմ, ինչ եմ, ինչ որ խորհուրդներ եմ ձեզ տալիս եւ այլն եւ այլն, այնպես որ հետաքրքիր է։ Հուսով եմ հոլովակը օգտակար էր, բոլորին մաղթում եմ առողջություն, լավ եղեք, ցտեսություն։